Linu aci lumiat papa linu mu mama linu. Tina sa vrne drag linu. Met. Mea te postica arci cu trenu nenu. Et trenu era antat. Arci că trenu mai era mama in art nastum papa nei. Trenu era papa in art nastum. Tenți art nastum en ce întorum cnen irang. Tendenai. Heto. Հետո գալիս է մի չար դինոզավր իրան տան հետևից եւ եւ գողանում է տղային։ Գտղան տղային նաս իրան սար իրան սարուց է սարկում եւ նա սարուցով խաղում է։ Այդ պահին հայտնվում է բարի փերին։ Բարի փերին կախարդում է այդ տղային եւ այդ տղան դառնում է ուժեղ տղա եւ նա ունենում է բենթեն ժամ եւ նա Եվ նա հրեշ է այդ դառնում ժամով ես եւ այդ դինոզավրին լավ արուն է անում եւ նա ազատ գնում է իր տուն մենակ։ Հետո նա հետո այդ տղան նորմալ իրանք ապրում են մի օր է մի իրանց մայրը մահանում է։ Խորտ մայրը գալի հետո գալիս է մի հատ չար Մի հատ չար հրեշ, չար պապ, չար հրեշ, չար հրեշ պապա, չար մամա, բայց հրեշ մամա։ Հետո այդ տղեն, որ այդ տղեն ու աղջիկը որոշում են դրանց սատկացնել, բան լխկեն դրանց։ Բայց ոնց աղջիկը փախրում է կուխնյան, փախկում է, որ այդ բան չտենա ինչ անելու, տղան այդ վիշապների սպանում է եւ ուրախ ապրում են։ Լավներ։ Հիմա դուր ես քեզ եմ ձայնագնում։